Թուրքը այս չի, թուրքը մնամատ թուրքը։ Վաղաշակ Ասլանյանի բազմանդամ 7 հոգանոց ընտանիքն Արցախից բռնի տեղահանվելուց հետո հաստատվել է Վանաձորում։ Մինչ այս Ասկերանի շրջանի Խանաբադ գյուղում են ապրել։ Երբ կռիվն սկսվել է, երկու տղաները դիրքերում են եղել։ Վաղաշակն էլ ընտանիքը Ստեփանակերտ տեղափոխելուց հետո գնացել է տղաների մոտ։ Ես ոնց եկել եմ իմ կոշիկներս ընդեղ ես եմ դամաշնիկներ առել։ Բայց ոնց եկել են այս շալվարով, ես ինչ ենա, սահանում եմ, լվանում եմ, մեկ մի սպարտիվ կավորը, մեր հարկում եմ մեզ մեկին է լվանում։ 19-ից մի չէ հիմա, մեր հարկոստալը նստալ ենք, և կաբուտ ու գյդում թան նորից կինամ ենք մրդոնը։ Վաղաշակն ասում է, ճիշտ է, զենք ունեինք ու կռվում էինք, բայց հակառակորդն այնքան մեծականակ զորք ուներ, որ անհնար կլիներ արդյունքի հասնել։ Իրեն զոհերը թիվ ու չերը շրշատը, թուրքը էնպես արել, առաջի օրը, որ կռիվը սկսվել է, Երեխեքը դպրոցում, սադիկում, մանուկները, որ ենպես հարված է, պոստերին հետո սկսել գյուղի դպրոցի յանան, բանը, որ պանիկա պարածի, եթե ինքը միկա, վերևես նայեմա, եթե թողն դուրս չգաս մեկա, էլի ռմբակոծելովա, սաղեն կոտերելովա։ Բենզին չլինելու պատճառով մարդատար մեքենաները թողել ու մեծ բեռնատար մեքենա է վերցրել, որպեսզի կարողանա հարազատ ծանոթ ու անծանոթ 62 մարդու Հայաստան հասցնի։ Վայքում գրանցվելուց հետո որոշել են, որ հաստատվելու են հենց Վանաձորում։ 98-99 թվականին ես բանակում աշխատելու ժամանակ Կիրովական եկել եմ, այստեղի վայինի չաստղար, եկել եմ չաստղ։ Ասում են, իրենց այստեղ ջերմ են ընդունել, իսկ Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արկադի Փելեշյանը պարբերաբար այցելում է, հետաքրքրվում իրենցով ու աջակցում, ինչով կարող է։ Շուշուտել գալիս է քաղաքապետը ստեղ։ Քաղաքապետը ինձ հետ տելեֆոն ապրիա։ Նելի Հայրապետյանն էլ Մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղից է, ամեն ինչ թողել են, տուն, տեղ, անասուն ունեցվածք ու ձեռնուն այն Հայաստան հասել, ինչ այժմ ունեն Երևանում ու այստեղ Վանաձորում բարի մարդկանց հատկացրածն է։ Մեր գյուղապետը ասավ, ոք դու չեկեք, եկեք տեղս կամազա պենա, ոք նստալըք միջին, նստալըք միջին, կամազա եկել, ասալ ստեղ, մինակը մեր դակումյատներն եք պիրավ, տարտակատը տեղս եկել, դամաշնի կալա կետես, մա եկել եմ ստեղ, որոշ պենը չելար, երեխան չորերնը մինակ, ույնան թեզա չորերը, կուրտկա պենալար, շալվարալար, Это верчала яка это ламет մոզը մենակ պենտուալալ է երեխան, միշմ պենտուալ չին։ Վանաձորի քաղաքապետարանը համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Արկադի Փելեշյանի գլխավորությամբ 24 ժամի աշխատանքի է անցել օգնելու համար արցախցի բռնի տեղահանված մեր հայրենակիցներին։ Ստեղծվել է աշխատանքային խումբ, որտեղ տարբեր բաժինների մասնագետներ են, կամավորներ։ Գործում է նաև շուրջօրյա հեռախոսահամար։ Ովքեր հաստատվել են Վանաձորում, արդեն գտել են կացարան, ոմանց համար հասցրել են լուծել նաև աշխատանքի հարցը։ Իմ հանձնարարությամբ ամբողջ աշխատակազմը այս պայդրությամբ գտնվում են շրջայցերի մեջ, ամենօրյա բոլորի հետ շփումը կա, այցելությունները ամենօրյա ունենք։ Առաջին գրանցումը կատարել ենք սեպտեմբերի 27-ին, իրականացնում ենք միգրացիոն թերթիկների հաշվառում, տանիքները գրանցվելուց հետո ուղղորդում ենք միասնական սոցիալական ծառայություն, որպեսզի իրենք ընդեղ իրենց հետ կատարվի խորքային կարիքների գնահատում, հետագա աջակցությունների տրամադրելու նպատակով։ Խումբը համագործակցում է պետական բոլոր կառույցների հետ, երեխաներն արդեն հաճախում են մանկապարտեզ ու դպրոց, ուսանողներն իրենց համապատասխան բուհեր։ Ներկայումս Վանաձոր խոշորացված համայնքում հաշվառված է 580 բռնի տեղահանված ընտանիք։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Երկիրն Այսօր, Լոռի։